Շարունակում ենք զրույցը։ Տիկին Ղահրամանյան, ինչպես նշել եք, հասարակության մեջ կա ձևավորված, այսպես ասած, կարծիք եւ կան կարծրատիպեր, որ հայ կինը պետք է համապատասխան կեցվածք դրսևորի։ Այ հայ կնոջ ժամանակակից կերպարը ձեր պատկերացմամբ ո՞րն է։ Ես միանշանակ հայ կնոջ կերպարը տեսնում եմ եւ մեր ավանդույթներից եկող դարեր ի վեր ձևավորված այդ կերպարը գտնում եմ, որ ավելի քան արդիական է, ավելի քան ճիշտ է, քանի որ հայ կինը նախ եւ առաջ ինքը իր ընտանիքի դեմքն է, հայ կինը պետք է դրսևորի այնպիսի վարքագիծ, որ երբեք չի կարող նսեմացնել իր ընտանիքի պատիվը, դա ամենակարևոր տարն եմ համարում, եւ կինը թեկուզ ինչ-որ տեղ ինչ-որ գործնություն իրականացնելիս միշտ պետք է մտածի իր քայլերի հետևանքների մասին։ Չենք ասում, որ 21-րդ դար է, ազատություն, իրավունքներ, հավասարություններ, ֆեմինիզմ, այս մեկ է մյուս, այդ ամեն ինչը մի կողմ դրած, հայ կինը միշտ պետք է այդ կերպարը պահի, եւ ես չեմ գտնում, որ այդ կերպարը հետամնաց է, արդի ժամանակներին համահունչ չէ, ավելի քան արդիական է, յուրաքանչյուր դա դեմքն է իր ընտանիքի, եւ դա կարեւոր սկզբունք է, որով որ նա պետք է առաջնորդվի։ Իսկ ժամանակակից կին ասելով, քանի որ ժամանակներ առաջ են գնում, զարգանում է ամեն ինչ, կանայք ազատ են ընտրել մասնագիտություններ, կանայք ազատ են մասնակցում են ընտրությունների առողջապահական ոլորտում, մարզական աշխարհում ունեն հաջողություններ, գրանցվում են շատ դեպքեր, որ կինը այսինչ այս ոլորտում, որը չենք էլ պատկերացնում մի քանի հարյուրամյակ առաջ, որ կինը կարող է ինչ-որ ոլորտում ունենա նման հաջողություն, ցանկացած ոլորտում նա ազատ է ինքնակայանալ, եւ այդ ամենին զուգահեռ նա պետք է նաեւ հայ կնոջ կերպարը կարողանա վեհ պահել, եւ բնականաբար ժամանակակից կինը դա խելացի, գեղեցիկ, խնամված, պարկեշտ առաքինի, նախաձեռնող, ինչպես նաև համեստ հանձնավորություն է, որը որ բնականաբար լինի դա Ամերիկայում ապրող հայ կին, լինի դա Արցախում ապրող հայ կին, միշտ պետք է հիշի իր գեները, հիշի թե ինքը ով է, եւ երբեք չմոռանա, որ ժամանակին համահունչ շատ բան տանում է դեպի վատը, ինքը միշտ կողնորոշվի լավ ու վատի մեջ, եւ հասկանա այդ ամեն ինչը, սա իմ կարծիքն է։ Հետաքրքիր է այն, որ օրինակ հաջողության հասած կանանց հաճախ իրենց հետևից բամբասում են կանայք, այս դեպքում կանայք դառնում են կանանց թշնամիները։ Եվ ասում է խոսում երևի, չէ, այս դեպքում այդ երևույթը շատ մեծ տարածում ունի այսօր։ Ինձ թվում է այդ ձև նրանք փորձում են պատճառաբանել, թե ինչ որ մեկի մոտ ինչ որ բան ստացվում է, իրաց մոտ չի ստացվում, սակայն պատճառը դա չէ, իրական պատճառը այն է, որ մարդ ծույլ է եւ որևից է նպատակ չունի, կամ եթե նույնիսկ նպատակ ունի, որից է քալչի ձեռնարկում այդ նպատակներին հասնելու համար, իսկ բամբասելը դա մի երևույթ է, որը որ պետք է արմատախիլ անել, ընդհանրապես մարդ իր մեջից պետք է այդ ամեն ինչը հանի, եւ բնականաբար աշխատի ավելի շատ իր կյանքի ինչ որ փուլեր կան տարբեր, որ պետք է հաղթահարի, պետք է մասնագիտանա, պետք է ընտանիք կազմի, այսինքն ամեն մի կետի վրա կենտրոնանա, միայն դա է հաջողության գրավականը, եւ եթե խոսենք այդ մասնագիտությունների, կամ գալիս է պահ, երբ որ անձը պետք է որոշի ինքը ով է ուզում դառնա, ինչ մասնագիտություն է նախընտրում, այդ ժամանակահատվածում պետք է ուղղորդվի ոչ թե այս պահի դրությամբ մոդայիկ է այս մասնագիտությունը, մյուս մասնագիտությունները արդիական չեն եւ այլն, ինքը պետք է ընտրի այն, ինչ ու սիրում է, եթե մարդ զբաղվում է որ ոլորտում կլինի առաջնեկ, այո, եթե սիրում ես դու այն ոլորտը կամ այն զբաղմունքը, որ քեզ հոգեհարազատ է, կոմոդ, դա շատ հեշտ է ստացվում, որովհետեւ սիրով ես վերաբերում այդ ամեն ինչին, դու սիրով ես գնում քո աշխատանքը կատարում, դու նվիրվում ես դրան, եւ այդտեղ է արդեն ձևավորվում հաջողություն, այլ ոչ թե ինչ որ մեկը քեզ օգնել է, կան դեպքեր բնականաբար, որ օգնում են եւ
խնամից անդ բարեկամ բանը գործում է, կան շատ դեպքեր, բայց չեմ գտնում, որ մարդ այդ ոլորտում կարող է երկար մնալ, կամ ինչ-որ մեկը, որ այդ ոլորտում նրան նստացրել է, կարող է երկար նրան այդտեղ պահել, ամեն դեպքում մարդ պետք է հասնի հաջողությունների սեփական նախաձեռնությամբ, այլ ոչ թե ինչ-որ մեկի դրդմամբ, սա իմ կարծիքն է։ Քիչ առաջ թվարկում էինք աշխարհի տարբեր երկրների կին կառավարիչների, ես նոր հիշեցի, որ մենք ունեցել ենք հայ թագուհիներ, օրինակ Զապելը, չէ՞։ Այո, այն ժամանակից, այո, մեր պատմության մեջ կան շատ ուժեղ կանայք, ովքեր որ կերտել են պատմություն եւ մտել են պատմության մեջ, հենց այդ հայ կնոջ կերպարը, որ նա ուժեղ է, եթե պետք է եղել զենք են վերցրել, ճշնամուդ են պայքարել են, հայկինը միշտ ունեցել է ուժ, որպեսզի պահպանի, պաշտպանի այն ամենը, ինչ որ նա ունի, եւ բնականաբար դա մեր հայ գենի մեջ տարեստարի փոխանցվում է, եւ սա է երևի թե պատճառը, որ շատ հայ կանայք ունեն պոտենցիալ եւ կարող են շատ հաջողությունների հասնել։ Արցախյան գոյամարտի տարիներին էլ հերոս կանայքի շարքում ունենք Ժաննա Գալստյանը, այո։ Թվում է թե բանակը կամ պատերազմը դա այն ոլորտն է, որտեղ որ կինը տեղ չունի, կինը ինչ գործ ունի առաջնագծում, բայց հասել են հաջողությունների, ստացել են հերոսի կոչում, որ պետք է միայն խոնարհվենք ու ասենք շնորհակալություն, որովհետև երբ առաջանում է անհրաժեշտությունը առաջանում, կինը տան տնտեսուհու կերպարից կարող է դուրս գալ եւ կատարել այն գործունեությունը, որը որ թվում է թե նա ուժ չունի, ի վիճակի չի։ Մշտական էջ ունենք հարցաջորդ հյուրին։ Եվ մեր նախորդ հյուրը, իրավաբանական գիտությունների թեկնածու դոցենտ Ավետիք Հարությունյանը հարց է ուղղել, չիմանալով թե ով է պատասխանելու այդ հարցին։ Լսենք հարցը, այնուհետև ձեր պատասխանը։ Լսենք։ Յուրաքանչյուրս ինչ կարող ենք անել Արցախի համար, որպեսզի այն ավելի շեն լինի, ավելի զարգացած լինի եւ ոչնչով չզիջի աշխարհի մյուս երկրներին։ Նախ ուզում եմ շեշտել, որ իմ կարծիքով Արցախը հիմա էլ ոչինչով չի զիջում այլ երկրների, դեռ մի բան էլ ավել, բայց յուրաքանչյուրս, եթե քիչ զբաղվենք բամբասանքով, հետևենք մյուսների կյանքին, ով ինչ արեց, ուր գնաց, ինչու սենց արեց, ինչպես այսօր է ստացվեց, այլ կատարելագործում, սեփական կատարելագործմամբ զբաղվենք, ինչ որ մեկի վրա ցեղ նետելով, ինչ որ մեկին հայհոյելով, ինչ որ մեկի վրա կամ բից գտնել փոխարեն զբաղվենք սեփական կարիերայի, սեփական ընտանիքի, սեփական հայրենիքի ամրապնդմանը, միանշանակ հաջողությունը արդեն իսկ կամրագրվի շատ շուտ։ Սա իմ կարծիքը։ Քիչ բամբասեք, շատ գործեք։ Նաև դուք պետք է հարց ընչեցնեք։ Երևի թե հարց հաջորդ հյուրին հետևյալը կլինի, եթե հնարավորություն լիներ վերադառնալ անցյալի թեկուս 5 տարի, ինչ կփոխեր մեր հյուրը իր կյանքում, եւ եթե ենթադրենք, որ 5 տարի հետո արդեն իսկ ինքն հնարավորություն ունի տեսնել իրեն, ինչպես է նա իրեն պատկերացնում 5 տարի առաջ եւ 5 տարի հետո։ Հետաքրքիր հարց է շատ։ Նաեւ փիլիսոփայական կողմ ունի։ Կսպասեք 3 շաբթի օրը, շատ պատասխանենք, այո, եւ անկախ նրանից, թե կինը, թե տղամարդը, բոլոր ձեր նշված դրական կողմերը պետք է իրենց մեջ ունենան, եւ կրթված լինեն, եւ դաստիարակված լինեն, եւ քիչ բամբասեն, եւ ապրեն իրենց կյանքով, զարգացնեն մեր երկիրը եւ լինեն լավատես։ Առողջ լինենք։ Առողջ լինենք, շնորհակալ ենք։ Շնորհակալ։ Սիրելի հեռուստադիտողներ, եթերը շարունակում է մեր գործընկերուհի Արև Դանելյանը, ով բացահայտել է եւս մեկ ուժեղ կնոջ կերպար։ Դիտենք։